çok başka mevadiyanları başka mevcen mevayanı artık başka bir mevcutu bakar olsun. Bir kez daha kese görüyor. İsmi ayıfadık. Biz bu parti şu patlasanı Lurç veraldırmanız borcunda. Sen gete na lurç ivandusun onu. Mekor arız karar etken bana anır. Ya boş telopener arız zangi asıl yesim çen karar ama lurç ivandı. İşkan yaz gidin Moses Azaryan'ı pastaban, yerku pastaban, yerku kim pastabanı. Yete Anahit Harutyunyanır, o Anisyanlar ivandı. Asın ki emek otolda verbe anır. Ama ara Zakaryan'ı, Zakaryan'ı iki anlar çelek. Zıkkıtma mıydım nesin bek anlarsın? Միտումը ես չեմ կարող ասեմ ինչի համար են տենց անում, բայց տենում եմ, երևի ինձ տենց էլ թվում է, որ այս տարի ընդհանրապես չեմ ուզում նիստելնի։ Ինչ պատճառով? Չեմ կարող ասեմ։ Հա Բարսեղան, նաև դատավորը ասաց, որ ոստիկանություն է հասցեագրել դիմումը, դուք ոստիկանություն ներկայացել եք և բացատրություն կամ հաղորդում տալեք սպանելիքի հետ կապ։ Ոչ, ես ոստիկանություն չեմ գնացել, ոչ, նա մասին ես ուղակի մայրս էր նախագահի աշխատակազմի դիմում գրել, որ սպառնալիք է եղել առաջի դատական նիստի ժամանակ, այդ է եղել, ես դեղյակ չեմ եղել դրա մասին, ծնողս է դրել։ Ինչու է Ne tekrar kalan bu kırıcı etçiler Ես այդ քանը կարամ ասում։ Բամբասերը նաև առանձնացված կրկին նոր դրվակներ են իհայտ եկել ձեր որդու սպանության հետ կապաստանակեք։ Կարեն Բաղրամյանի հետ ընդհանրապես մանը ընդհարում է եղել, իրար մի հարված են հասցրել, այլ ոչ թե որ տեղեկությունները բանալը, որ ասենք Կարեն Բաղրամյանը ծեծի է ենթարկել Հայկազին, տենց չի եղել։ Ուղղակի մի հատ ինքն է հարված է, մի հատ Հայկազը, բայց որ ծեծի է ենթարկել Հայկազին, չէ, դենց բան չի եղել, ասեմ, ես այդքանը կասեմ, ուղղակի չգիտեմ, ասենք խեին մենց ուզում անեն, դա ինձ թվում է դեկտեմբերի 1-ի Արաս Զաքարյանի ասասներ, որ Հայկազը կռիվներ ունեցել մի քանիսի հետ, տենց բան չկա, գործինյութերում տենց մի դրվակ չկա, որ Հայկազը ինչ-որ մեկի հետ վիճվելա, կռվելա, և այդ վրի կապտուկները հենց այդ մի քանիսի հետ, որ վիճվելա, կռվելա, այդ տրանից է հասցված, ոչ, դատաբժշկությունը, փորձակնությունը հաստատել է, որ կես ժամ առաջ այդքան կապտուկները եղել վրեն, այլ ոչ թե Կարեն Բաղրամյանի հասցված այդ, ընդամենը Կարեն Բաղրամյանը մի հատ խփել է իրան, մեկ էլ ինքն է Հայկազ խփել, ես Բերանի ուրիշ ոչ ոք չի եղել, ընդ է արդեն նկարագրում է, որ տղաները բաժանել են իրանց և վերջ։ Այսինքն ձեզ այս տարի դատական գործընթաց չի սկսվի։ Բայց չգիտեմ ինչի համար են տենց անում, չեմ կարող ասեմ։ Պաշտպանները նշում են, որ այս պաշտպանյանները մեղավոր չեն, նախնական ցուցումները ճնշումի ներքո են։ Այդ Արա Զաքարյանն է հայտարարում, որ միջև հիմա հայտարարումա, որ դա ինքնասպանություն է, արդեն 1 տարին լրանում է Հայկազի սպանության, այդ ինքը միջև հիմա հայտարարումա, որ դա ինքնասպանություն է եղել, այնինչ ասենք հենց ինքը մեկին է պաշտպանում, որ հենց կա ինքն է կատարել, գնելն է կատարել այդ սպանությունը, դանակի հարվածը հասցրել է և այդ խեղդելը, ասենք գնելը և այն մնացածի հետ, բայց դանակի հարվածը հաստատ է գնել նա հասցրել։ Եվ իմի ասենք թե կաննել է իր պաստաբանը հայտարում, որ դա ինքնասպանություն է, սպանություն չէ, դա աբսուրդ է, այդ ամենավերջին մարդը պիտի լինես, որ դենց հայտարարություն անես, որտեղ ասենք այդ սպանության օրը դա նույնիսկ կուրսանտներ կան, որ ասում են, երբ որ մենք իմացանք Հայկազին կթել են
տազովից կախված, ընդ է կուրսանտ կասման, որ ես վազելով գնացի, ես այդ դիրքը տեսա, որ հայկազի կանգնած դիրքը, ասում ես վրաս հասկացա, որ դա սպանություն, ինքնասպանություն չի, սպանություն է եղել։ Հասա այդ կուրսանտը 18 տարեկան հասկանում է, որ դա սպանություն է եղել, իսկ ինքը ասենք փաստաբան լինելու, էլի թո պաշտպանի, բայց թո ասի դատարանը թո վճիռ կայացնի, մեղավորա իմ պաշտպանյալս, թե ոչ, ոչ թե կանգնի ասի ինքնասպան է եղել ասում։ Թեվը երակը կտրած, ասենք ինքը գնացել այդքան տարածքը առ ոչ մի արյան հետ, ոչ մի բան, ասենք գնացել էլ այդքան եւ բարձր պատտազողից է կախվելա, որը ինքը իրա բույը չի ասնել։ Սենյակում քանիսն էին եղել այդ վկաները, ովքեր։ Ու վկաները 6 հոգի վկաներ են եղել սենյակի, ուրեմն այդ 6-ի վկաների ասածը ինքը համարում է դա նախաքանության ընթացքում ճնշում գործադրել։ Օրապահները 4 թե 3 հոգի օրապահներն են, տեսա որ ոնց են հայկազին տանում։ Նրանց վրա էլա ճնշում գործադրվել։ Իրան որ թողենք, ասենք ամեն ինչը Սարկովի գործը եղել։ Նրան պետքա որ ասենք այս գործը, ասենք ծածկա դմփոս լիներ, եւ ոչ թե ճշմարտությունը իմանա։ Ասենք այդ իսկ դրանից կախված է մնացած կուրսանտների կյանքն էլա կախված, ասենք ոչ մի երաշխիք չկա, որ վաղը չեմ իսկ կարող մի նորից նույն սպանությունը լինի։ Նույն ձևի սպանությունը լինի։ Ինչի՞ համոզված դնել նա հարցը։ Բանը նախաքանության ընթացքում ասենք վկաներն են։ Սենյակի այս 6 հոգի վկաները ոչ միայն լսել են նրանց զայները, ասենք ինչ են խոսած, մանրամասը պատմում են, ով ինչ ասեց, այլ նույնիսկ տեսել են, որ գնելն է տանակով հարվածել։ Տարբեր ու անկյուններից են տեսել, ասենք մարկա հետևից է տեսել այդ անկողն այդ ոնց է պարկած, կողքից դեմից, ասենք տեսել են այդքան բան։ Ինչ է կարծում, արդյոք ճիշտ է, որ հրամանատարական կազմի, ասենք պաշտպանության նախարարությունի ազիկ ներգրավված չեն գործում, միայն Նահանգստանյանն է, չէ՞, որ սա ասենք կանադրային հարաբերությունների խախտման դեպք է։ Ես էլ եմ զարմացած, որ ասենք ոչ մի սպա, ոչ ձերբակալվեց, ոչ պատասխանատվության ենթարկվեց, ուղղակի ասենք աշխատանքներից հեռացվեցին, տարբեր տեղեր, ասենք տեղափոխվեցին եւ վերջ, այդքան է եղել։ Գնդապետի մասով էլ ասենք։ Գնդապետը այո, նա ասենք միշտ ազատության մեջ, ոչ ձերբակալվելա ոչ մի բան, ասենք որ ինքը բոլոր արտոնությունները ստեղծել է իր որդու համար, ասենք որ ամեն օր ասենք տուն գնալուց, նույնիսկ ընդ է ինքը ճաշարան չի գնացել, շատ հազվադեպ է եղել, ասենք մեքենայով մտել ներս, հելել քաղաքացիական շորերով էլա նույնիսկ, եւ այդքանից հետո նրան ոչ մի պատասխանատվություն չեն ենթարկում։ Եվ նա ամեն ինչն էլ իմացել է, իշեր ինչ ա եղել։ Դե որպես հարազատ ես հասկանում եմ, եթե օրենքը տենց է, որպես հարազատ ինքը չի կարա ցուցում տալ իր որդու հանդեպ, բայց գոնե այդ մասով ձերբակալ էին, որ ինքը ասենք այդքան բանը բաստողի վիճակ է եղել, արտոնյալ վիճակ է ստացել իր որդու համար։